Ես նայում էի այդ դատավորի կին դատավորի, սենց երկարամաս դատավորի անունը չեմ հիշում, ես նայում էի նրան, ինքը անհաղորդ, ինքը անգամ չէր էլ լսում ինչ ա խոսում Միքայել Սրբազանը, իրան դա բացարձակապես հետաքրքիր չէր, որովհետև հստակ ասեց Միքայել Սրբազանը, դուք էստեղ ոչինչ չեք որոշում, սա քաղաքական պատվեր է իջեցված Նիկոլ Փաշինյանի կողմից, եւ իրենք այնտեղ ընդամենը նստած են այդ քաղաքական պատվերը իրացնելու համար, բայց ես կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը ում հետ ասես կարա պայմանավորվի, Նիկոլ Փաշինյանը կարա դատավորներ գնի, Նիկոլ Փաշինյանը բոլորին կարա մտցնի իրա ջեբը, Նիկոլ Փաշինյանը անգամ կարա ընդդիմադիրների հետ որոշ պայմանավորվի եւ նրանց սարքի ձեռնասուն մեկ բանի հետ, աշխարհում որևէ մեկին Նիկոլ Փաշինյանից ավելի հզոր դիկտատորների չի հաջողվել եւ չի հաջողվելու պայմանավորվելու, դա բումերանգն է, բումերանգի թարս սալտոն, նենց ա գալու ձեր մրթին, ցավոք սրտի ձեր երեխաների, ձեր սերունդների մրթին, որ սերնդե սերունդ անիծյալ եք լինելու։ Ես սա չեմ ասում որպես նզովք, որովհետև Միքայել Սրբազանը երեկ ասեց, Աստծո տված իշխանությամբ նզովում եմ բոլոր նրանց, ովքեր անմեղ մարդ կդատապարտեն, ես սա ասում եմ որպես փաստ։